Ընկերներ, ողջույններս, ինչպե՞ս եք։ Համ հոգնած ես, համ տրամադրությունը տեղը չի, չգիտես ինչի։ Գոտիս, ամրագոտիս գցել եմ, որ էմոցիաներս ամրապնդեմ, ալիքը կորել է։ Այ հայ Օպել էինք տշում, բայց որտեղ մեզ չեն էլ սպասում։ Էրիկը ապշելու է, այսօր այդ օրն է, երբ որ Էրիկը կդառնա եվրոյատեր, բռի մեջ է պահել ամեն ինչը։ Վարդանը չի խոսում, արևը խփել է գլխին, իմ մոտ էլ հակառակն է, արևը խփում է գլխից, շատ եմ խոսում։ Էդ ի՞նչ է, էս ի՞նչ է, ինչ փող է։ Էսի գուֆն է, էն Տոմի Ջերին են, Արարատը նման է Դուբային։ Չէ, Վարդանը լավ էլ անթև է, ես եմ թևով։ Մենք բայց չենք ասում ում կողմից ենք եկել։ Այն սարերի հետև, թե ինչ կա սարերի հետևում, ես հենց հիմա կմանրամասնեմ ինչ կա։ Մենք երբեք չպետք է մոռանանք, թե ում զավակներն ենք։ Այն համուհոտը, որ նրանք ունեն, էլ ավաղ չեն ունենալու մեր նոր սերունդները։ Ես հիմա շատ եմ ուզում դա իմ աչքերով տեսնել։ Օրը հետաքրքիր է լինելու, այս անակնկալը նման չի ուրիշ ոչ մի անակնկալի։ Հու, գնացինք։ Լարված իրավիճակ է։ Ընկերներ, ողջույններս, ինչպե՞ս եք։ Մենք էլի ճանապարհի վրա ենք եւ մեզ էլի ողջունում է Արարատը։ Այս անգամ լրիվ պարզ ձևով, պարզ ու գեղեցիկ։ Հիանում ենք Արարատով եւ ասեմ ձեզ, որ գնում ենք համանուն քաղաք Արարատ, տանում ենք անակնկալ Ավստրիայից, Անահիտ հորաքրոջ կողմից սիրված Էրիկին։ Այսօր Էրիկի 15-ամյակն է եւ մենք պետք է նրան ուրախացնենք։ Եւ չենք ասելու ում կողմից է անակնկալը, մինչեւ նա գլխի ընկնի, հասկանա ում կողմից է։ Ասեմ ձեզ, որ անակնկալները երկուսն են, երկու անակնկալ ունենք, իսկ մյուս անակնկալն է սիրված հարսիկին, Տեքոր ընտանիքի կողմից։ Նույն մարդիկ են, ուղղակի երկու առիթ կա, պետք է անպայման երկուսն էլ շնորհավորենք։ Իսկ միշտ մինչ կհասնենք շնորհավորելու վայրերը, ձեր առաջ է հիմա Արարատյան դաշտավայրը։ Կպահեցիք թե օջախ, թե սահման։ Եվ գեղեցիկ, իմաստավոր տեսարան։ Ընկերներ, հասանք արդեն համարյա, հասնում ենք Արարատ քաղաք, ճանապարհահատվածը մեզ կհասցնի Արարատ քաղաք։ Իսկ իմ մոտ մի իրավիճակ է, երբ որ համ հոգնած ես, համ տրամադրությունը տեղը չի, չգիտես ինչի, համոզված եմ բոլորիդ հետ էլ լինում է այդպես, երբ որ պետք է դու գնաս գործ անես, բայց տրամադրությունը տեղը չի։ Իմ պարագայում, երբ որ տրամադրությունս տեղը չի, դա շատ լուրջ խնդիր է, որովհետև իմ աշխատանքը, ընկերներ, հեչ էլ կապ չունի անէմոցիա բաների հետ։ Ես պետք է էմոցիա ձեռք բերեմ, որ գնամ անակնկալը լավ անեմ, էլի։ Հիմա գոտիս, ամրագոտիս գցել եմ, որ էմոցիաներս ամրապնդեմ, գնամ անակնկալ անեմ Վարդանի հետ։ Եվ մի քիչ սես չի գալ, էլի, ալիքը չեմ կարող բռնել։ Ամպերն են եկել, ինչ են արել, ալիքը կորել է։ Անհանգստություն կա, որպես սա անհանգստության պատճառ։ Այ հայեր Օպել էինք տշում, բայց ամեն ինչ լավ եղավ, որովհետև իր համարներն էլ իմ համարների նման չտշեցինք։ Ուղղակի հիանալի է։ Մի քիչ հետո աջ ենք թեքվելու եւ բարձրանանք Արարատ քաղաք, որտեղ մեզ չեն էլ սպասում, անգամ մի քիչ չեն սպասում։ Հավաքվել են, նշում են Էրիկի ծննդյան օրը։ 15-ամյակ է։ 15 երած է, չէ՞ տո։ Ասել եմ 15 երած։ Այս մտնում ենք Արարատ, Արարատ ենք գնում ընկերներ, Արարատ։ Արարատցի իմ սիրելի հետևորդներ, ողջույններս ընդ ձեզ, Շնորհակալ եմ ձեզ, որ դուք կաք ու հետևում եք մեր տեսանյութերի իրադարձությունների զարգացումներին։ Այ բոլիդը։ Տեսա՞ր բժշկին, վերատանեմ կայնած։ Տեսար։ Մենք ամբողջովին պատրաստ ենք Արարատում մեր գործունեությունը ծավալելուն։ Տորթ, ծաղիկ եւ իհարկե ինչ Եվրոպայից պատվեր, եթե չլինի Եվրո։ Եվրոյախառը անակնկալ Էրիկը ապշելու է, վերցնելու է Եվրոն եւ գնա իր երազանքների նվերը գնի։ Այսօր այդ օրն է, երբ որ Էրիկը կդառնա Եվրոյատեր, որովհետեւ հորքուրը շատ է սիրում իրան։ Արարատ, մեզի սիրուն Արարատ։ Վազգեն Սարգսյանի արձանը հենց իր ծննդավայրում։ Յուրաքանչյուր քաղաք զգալու համար պետք է գնաս ու նստես այդ քաղաքի կենտրոնական տեղերից մեկում ու զգաս քաղաքի շունչը, շնչառությունը եւ առօրյան։ Հիմա ես զգում եմ, էլի։ Եվ ինձ լավ եմ զգում, որ Վազգեն Սարգսյանի թիկունքում եմ կանգնած։ Մշակույթի տունը սիրուն է, չէ՞, տարբերվող մշակույթի տունը։ Բարև ձեզ։ Հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա, որդիս հայ է հայոց հողում պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը Վաննա։ Սա շատ մեծ իմաստ ունի։ Վազգեն Սարգսյանը իր ապրած կյանքի ընթացքում հենց բռի մեջ է պահել ամեն ինչը։ Ինչպիսին կցանկանայիք տեսնել Հավատք, Հայաստանը։ հավատք, հավատք։ Դժվար է, ժողովուրդը հավատքը կորցրել է, բայց այնպես ինչպես մենք մի տարի առաջ չէինք հավատում, որ բանակ կունենանք, այնպես էլ արդեն չենք հավատում, որ բարգավաճ պետություն, զարգացած տնտեսություն կունենանք։ Ունենալու ենք։ Անպայման ունենալու ենք, հավատք։ Շնորհակալություն։ Դրա համար էլ մենք կարողացանք նրա իմաստության շնորհիվ ունենալ բանակ եւ մինչ օրս հպարտանում ենք մեր բանակով։ Իսկ հիմա երևի թե կամաց-կամաց իջնենք մեծ աղբերների մոտով անցնենք, տենանք, եթե կուզեն խոսան, թող խոսան, եթե չէ, գնանք մեր գործին։ Գնանք Էրիկին օրա, նկարի։ Սա ինչ տեխնիկա էր, երևաց։ Ափսոս դեմից չնկարի։ Մասիսը նկարի։ Վազգեն Սարգսյանի արձանը հենց այս տեսարանի համար են այստեղ դրել։ Սովորաբար, երբ որ մի քաղաք ես գնում եւ ուզում ես մշակույթին ինչ-որ չափով ծանոթանալ այդ քաղաքի, պարտադիր չի մարդկանց հետ խոսես, ուղղակի նայելով շինություններին, արձաններին եւ առհասարակ անցուդարձին դու արդեն դառնում ես այդ մշակույթի մի մասը եւ ընկալում ես ինչ են արել, ինչ են մտածել ու ինչպես են մտածում։ Վարդանը լուռ է, Վարդանը չի խոսում, արևը խփել է գլխին։ Իմ մոտ էլ հակառակն է, արևը խփում է գլխից, շատ եմ խոսում։ Բայց արի գնանք, լավ։ Գնանք մենք։ Բարի օր ձեզ։ Ոնց եք։ Էն երկրորդ հարկը հասնելու համար որտե՞ից պիտի մտնես, ելնես երկրորդը։ Մեջից է, հա։ Շնորհակալ եմ, ապրեք։ Արարատի մասին ենք նկարում։ Արարատ, ուժեղ քաղաք է Արարատը։ Բան կարաք պատմելու բան կա, գանք պատմեք։ Հա։ Դե գամ երկու բան կասեք։ Լավ բաներ։ Անցյալից, ներկայից։ Հետո դե լավ, հաջորդին կգանք, խոսանք, լավ։ Հետաքրքիր շենք է։ Դու այդ շենքը նկարիր։ Աղյուսով եւ գետի կլոր քարերով շինություն։ Արի մենք արդեն սկսենք մեր օպերատիվ աշխատանքը։ Ես պատահաբար գտա մի զարդ, չգիտեմ էլ արծաթը ինչ է։ Տերը, տիրուհին, եթե կտեսնի, իմացեք, ես բերում եմ այստեղ կախեմ, կամ պահեմ, թե կախեմ։ Յանի որ բան ելավ, ելավ էլ կա ուրիշը գա վերցի։ Չգաք վերցեք, եթե ձերը չի, չգաք վերցնեք, դրա համար ես հիմա սա կթաքցնեմ այստեղ, հա, ստե պահեմ։ Երևում, հա, չի երևում։ Այդ ֆրցրու որ երևա, էլի։ Մի պահ ֆրցրու։ Ես իմ գտածոն կթաքցնեմ այս ծառի այսինչ հատվածում, ահա, սիրուն դրել եմ, էլի։ Ով որ կորցրել է, թող գա վերցնի, դառնա տերը իր ունեցածի։ Մենք ենք տերը մեր ունեցածի։ Այո, Էրիկին, Էրիկ առյուծաձև տղա է, դրա համար նրան առյուծով տորթ պետք է տանենք անպայման։ Բարև ձեզ։ Սենց են հելում մանկական բանը, սրճարան, հա։ Երրորդ հարկ, ախպեր, երկրորդ հարկում բաներն է։ Հա, հա, սրճարանը, հա։ Մեծ առևտրի կենտրոնի երրորդ հարկում հիմա Էրիկին մենք ուրախություն կտանք։ Էրիկը 15 տարեկան է, ասեմ ինչ ավելի փոքրերի համար չի։ Նա մտնենք, սկսենք։ Հենց զգաս ես սխալ ուղղությամբ։ Մի քանի հոգի են, էլի։ Հա։ Ինքն է տեսել է մեզ։ Դե լավ, հեսա կտենանք, ինքն է թե չէ, բարև ձեզ։ Էրիկ, Էրիկը, Էրիկ։ Էրիկ ջան, ծնդ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, լավ եք։ Ինչ եք տես լուրջ դեմքերով, այսօր լավ օր է, չէ, Էրիկն է ծնվել։ Էրիկ ջան, լիքը լավ բաներ ենք մարդում։ Ձենը որ խաբար անես իջացնեն, լավ կլինի։ Ախպեր, ես քեզ շատ են սիրում բոլորը։ Գիտես, հա։ Դե երազանք պահի չի, երազանք պահի դու փչի մոմերը, կատարվել է, գիտես, չէ։ Ինչ երազանքներ ունես։ Հա, գաղտնիք պահենք։ Դե կատարվելու է, իմացի, դե չի թող լինի քո ուզածով։ Բալես լույս աշխարհ եկավ, հոգուս կյանք տվեց երկար, սիրտս երջանկ։ Կարևոր է։ 15 տարեկան դարձար, դուր եկավ ես առությանը։ Ու առյուծ տղա ես, գիտես, չէ, դե վերցրու քաղցրությունը։ Դիր ընդ է, դիր, հա, դիր քո համար, ախպերես։ Հիմա արի մոտ, արի։ Այդ ծաղիկները նվիրի մայրիկին ու կգրկես, հա։ Ապրես, ապրես, լսի, նվեր ունես։ Կամ, բայց էլ մի բաց։ Նա տարբերակներ ասա, տենանք ճիշտ ես ասում, թե չէ ով անակնկալ արած կլինի քեզ։ Բայց մի բաց էլ, որ բացես կա հասկանաս։ Դե հուշումը, ասա, մի երկու տարբերակ ասա։ Ումից ես սպասում, որ քեզ ասես այնքան շատ ես սիրում, որ անակնկալ կանես։ Հե՞։ Չես կարա։ Դե հələ բաց տենանք նայես կարող է հասկանաս, հələ բաց էսի։ Էդ ի՞նչ է։ Էս ի՞նչ է։ Ինչ փող է։ Եվրո, այսինքն հուշում կա մի քիչ արդեն Եվրոպա։ Երկու հոգի կարանի, մեկը պապան փորձում է, մեկը մաման փորձում է։ Բա էս ինչ ասաց։ Մեկը անունը, հա, անունն ասա, հələ անունն ասա, ես չգիտեմ։ Մեկին է գոհար հոգու, մեկին է անուն։ Ահա, ապրես, ապրես։ Ես ասեմ, հա։ Ասեմ, թե չասեմ։ Լավ, ասում եմ։ Ավստրիայում ով է։ Կարող երկուսն էլ Ավստրիային։ Անահիտը վրա քույրն է։ Քեզ շատ-շատ սիրում եմ, ախպերս, առողջ լինես, լավ լինես, էս էլ գիտես ինչ է, որ դու գնաս քո ուզած նվերը, ախպեր, չէ, մենք գնում ենք, հիմա ուրիշ հասցեով ենք գնում։ Գտես մտ նվեր կառնես։ Հետո ցույց կտաս, տես բանով կնկարես, ցույց կտաս, որ դու նվեր ես առել։ Ձեզ լավ որ, բարձր տրամադրություն, ձեր միամսյակն շնորհավոր, ծաղիկները դրա համար էր, էլի։ Համ էլ հորքուրը շնորհակալ է, որ տես լավ, բայց ում հորքուրն էր հիմա, Անահիտ, հա։ Դե ձեզ լավ որ, գնացինք։ Ես մի պահ հայտնվեցի մանկական աշխարհում, հələ տեսեք։ Այն աղջիկը անունը ինչ էր։ Սպիտակաձյունիկն է։ Չէ։ Թերեզան է, հա? Սպիտակաձյունիկ։ Բանը, սպիտակաձյունիկն է, հա։ Թզուկների անունները գիտես, Վարդան։ Ալես լույս աշխարհ եկավ, հոգուս կյանք տվեց երկար, սիրտս երջանկացել ջահելացել ա։ Սպասել ենք քեզ շատ երկար, վերջապես աշխարհ եկար, մանկան ճիչը թող լսվի երկար։ Ալես լույս աշխարհ եկավ, հոգուս կյանք տվեց երկար, սիրտս երջանկացել ջահելացել ա։ Էսի Գուֆն է։ Էն Տոմի Ջերին են, Մարշան, էն ով է էն ռոմանտիկ թռչունը։ Դե ընկերներ, մենք էլի անակնկալ ունենք։ Մանկական աշխարհից դուրս են գալիս, գնանք արդեն մեծերի աշխարհ։ Գնում ենք Վարդան, արի, արի։ Շոգ էր, չէ՞ վերևում։ Ու առհասարակ Արարատում շոգ է։ Արարատը նման է Դուբային, այստեղ շոգ է։ Այստեղ այնքան շոգ է, որ պետք է անթևով մանգաս։ Բայց ես ու Վարդանը, չէ, Վարդանը լավ էլ անթև է, ես եմ թևով։ Ես եմ թևեր առել ու ման եմ գալիս Արարատով։ Հիմա տեսանյութը չի անջատվում, չի ընդհատվում, որովհետև գնում ենք հաջորդ անակնկալը, հաջորդ Եվրոն հասցնենք իր տիրուհուն։ Հեսա մի րոպե, ախպերս։ Հա։ Էտա։ Բայց դու զգացիր, առանց քեզ զանգել, ես ոնց եկամ հասամ ստե։ Ոնց որ զգայի։ Այդ է, точно անգել։ Այդ խանութն է։ Անունը Եվա, չէ՞։ Ահա, անունը Եվա, Սարոյի, տեքրոջ Սարոյի եւ տեքրոջ Ջանայտի եւ իր ընտանիքի կողմից։ Հա, Սարոյի, Անահիտի ընտանիքների կողմից Եվային, տիկին Եվային 60-ամյակը մի քանի օր առաջ ա եղել, չէ՞։ Հա, հա։ Սարոն տեքրն է, տեքրոջ կինն էլ Անահիտն է։ Всё, ախպերս, դե մենք հենց հիմա կազմակերպենք ամեն ինչը, լավ։ Եղավ, մերսի։ Ընկերներ, եկանք մյուս Եվրոյի հասցե եւ միանգամից տեսա երկու արագիլ, որը Վարդան հիմա ցույց կտա ձեզ։ Սաղ աշխարհով կան, ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստ ունենք, ունենք Վարդան, կա դրսից ցույց տաս։ Հա? Արագիլոները գեղեցիկ իրենց համար կանգնած, չգիտես ինչ են անում։ Արագիլ, գարնան, արագիլ Արարատի, Արարատի արագիլներ նկարենք։ Դե ինչ հիմա գնում ենք մեր տիկին Եվայի 60-ամյակը շնորհավորենք ծաղիկներով, Եվրոյով եւ մեզ լավ։ Գնացինք։ Հա։ Ու հələ տես ինչ սիրուն այգի է այստեղ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շնորհավոր ձեր մեկ ամսյակը։ Եվ իհարկե դուք եք մեր տիկին Եվան։ Բա շնորհավոր ձեր 60 ամյակը, այս ծաղիկները ձեզ։ Ո՞նց է ձեր տրամադրությունը հիմա, լավ է, չէ՞, բարձր է, ուրա բա ձեր ժպիտը, ուրա։ Էս եկավ, հա։ Գեղեցիկ է ժպիտը քո ու անկեղծ։ Մենք բայց չենք ասում ում կողմից ենք եկել։ Բա մենք էլ տենց ենք, էլի։ Հա, նվեր էլ ունեք։ Որ չասեմ, հետ դուք ասեք ում կողմից կլինի։ Նարինե։ Չէ, հա։ Դա հələ էսի հələ բացեք, հələ բացեք մի բան կտենաք, հնդե կհասկանաք մոտավորապես որտեղից է, հետո ես կասեմ անպայման։ Եսայից։ Հա? Հեսա։ Եսայից։ Եսա, չէ, Եսայից, Եսայից չի։ Ավստրիայից ձեր տեքոր ընտանիքի կողմից։ Ասացի Նարինե։ Հա, Նարինե։ Նարինեն տեքոր ընտանիք, աղջիկն է Սարոյի եւ Անահիտի իրանց ընտանիքի կողմից։ Մի հոգու անուն ասեցիք դուք, բայց իրանց կողմից է, ձեզ շատ են սիրում, ուզում եմ որ ուրախ լինեք։ Չէ, մենք գնում ենք։ Ձեզ լավ օր, հա, գնացինք, ապրեք։ Հաջողություն։ Շատ գեղեցիկ ու արագ ստացվեց։ Այնուամենայնիվ մեր ճանապարհները այսօր շարունակվում են դեպի այն սարերի հետև, բայց ճանապարհն այնպիսին է, որ մենք պետք է հետ գնանք Եղեգնաձոր, նոր բարձրանանք սարերի ետև։ Թե ինչ կա սարերի ետևում, ես հենց հիմա կմանրամասնեմ ինչ կա։ Աշխարհագրությանը լավ տիրապետողները կհասկանան, որ այն սարերի ետևում Գեղարքունյաց աշխարհն է։ Վերին Գետաշեն են գնում, ընկերներ, սիրված տատիկի, մայրիկի ծննդյան օր շնորհավորելու։ Մնացեք մեզ հետ, մենք կգնանք, կհասնենք այնտեղ եւ ձեզ ցույց կտանք գեղեցիկ Վերին Գետաշենը։ Իսկ հիմա, քանի չենք հասել Վերին Գետաշեն, վայելեք գեղեցիկ Արարատի տեսարանները, Արարատ քաղաքի տեսարանները, որտեղ հեռվում հպարտ կանգնած է Արարատ լեռը։ Ընկերներ, ողջույններս։ Ես ուզում եմ սկսել Արմաղանից։ Արմաղան Սուրբ Լեռը, Մարտունի քաղաքին մոտիկ շատ։ Եւ հենց հիմա շարժվում ենք նրա հովտում գտնվող Վերին Գետաշեն գյուղ։ Ընկերներ, այս տարածքով անցնելուց ես ամեն անգամ զգում եմ էմոցիաներ, այս անգամ գիտեք ինչ զգացի։ Զգացի, որ ես մեր հայոց հզոր ժառանգության մի մասն եմ եւ շփվում եմ կարծես պատմության հետ, պատմության մեր մեծանուն մարդկանց հետ։ Շփվում եմ եւ զգում իմ արմատներն ու գենը։ Մենք երբեք չպետք է մոռանանք, թե ում զավակներն ենք, ովքեր են մեր նախնիները, ինչ են արել, ինչ հզոր մարդիկ ենք ունեցել, մեծանուն, սուրբ, եւ այդ մարդկանց շարունակողները մենք ենք։ Եւ մեր օրը, ամեն օրը պետք է ապրենք այնպես, որ նրանց արժանի լինենք գոնե մի քիչ մեր ստեղծածով, մեր խոսացածով եւ հագ ու կապով։ Հիմա գնում ենք շատ սիրված տատիկի ծննդյան օր շնորհավորելու, ով գտնվում է Վերին Գետաշենում եւ այնտեղ է ապրել, արարել, ստեղծել սերունդներ։ Մեր հայ մայրիկ է եղել, նոր է դարձել տատիկ։ Եւ այն հայ մայրերից, որոնք էլ չեն լինելու, այն համուհոտը, որ նրանք ունեն, էլ ավաղ չեն ունենալու մեր նոր սերունդները։ Եվ հենց այդքանն էլ բավական է, որ հարգանքով լցվես տատիկի հանդեպ ու ուզենաս, որ ամենալավ ձևով ուրախացնես։ Իսկ այսօր նրա երեխաները, թոռները, ինչու չէ նաև ծոռները մեծ ջանքեր են գործադրել, որ շատ գեղեցիկ օր ունենա տատիկը։ Եվ մենք հենց հիմա գնում ենք այդ գեղեցիկ օրը մանրակրկիտ ու գեղեցիկ կազմակերպելու համար։ Մեր Եղեգնաձորից Վերին Գետաշեն այցի հիմնական միտքն ու նպատակը դա է, որ տատիկը ուրախանա եւ իրեն շատ լավ զգա։ Տեսնի իր սերունդներին, գրկի իր ավագ թոռնիկին, ում անունը Շիրազ է։ Շիրազ ասելիս չես կարող ուղղակի չհիշել մայրամեծար գրող բանաստեղծ Հովհաննես Շիրազին։ Եվ հիմա կարծես թե նրա մասին խոսեցի, որովհետև հենց Շիրազ է մեծ թոռնիկի անունը։ Ընկերներ, այսօր լինելու է շատ գեղեցիկ, խոստանում եմ։ Տառեր են լինելու, հրավառություն, երգողներ, թոռնիկի եւ մեծ ավագ թոռնիկի եւ տատիկի հուզիչ պար է լինելու։ Ես հիմա շատ եմ ուզում դա իմ աչքերով տեսնել։ Կտեսնեմ, կնկարեմ, դուք էլ կտեսնեք եւ թող մեր ամբողջ հայ ազգը հարգանքով լցվի մեծերի հանդեպ, հարգի նրանց եւ ինչքան հնարավոր է շատ սիրի, որովհետեւ մեծերի ժամանակը համեմատած մեզ շատ արդեն քիչ է մնացել, մոտենում են կյանքի վերջնագծին։ Նրանց պետք է հնարավորինս շատ ուրախացնեն եւ ոչ մի առիթ բաց չթողեք ուրախացնելու, գրկելու, շնորհակալություն հայտնելու։ Իսկ հիմա ես երբ որ ընկա խոսակցությունով, այդ խոսակցությունը ինձ հասցրեց Գեղհովիտ գյուղ։ Գեղհովիտը շատ գեղեցիկ գյուղ է եւ ամեն անգամ անցնելիս ես միայն ուրախություն ու հպարտություն եմ զգում, որ այս սարերի մեջ, այս ձորերի մեջ մարդիկ հիմնել են գյուղ եւ ապրում են։ Թեկուզ լիքը-լիքը դժվարություններ կան, բայց մեկ է, նրանք ապրում են եւ ստեղծագործում, անգամ նոր տներ են կառուցում։ Այս տունը ես վաղուց եմ սպասում, որ ավարտեն։ Ես իմ տեսանյութերի մեջ շատ եմ այս տանը անդրադարձել, այս սուրբ հայկական օջախին, եւ ուզում եմ անպայման տեսնել այն կառուցված վերջնական տեսքով։ Դուք էլ ինձ հետ կտեսնեք անպայման։ Դե ինչ ընկերներ, օրը հետաքրքիր է լինելու, այս անակնկալը նման չի ուրիշ ոչ մի անակնկալի։ Ես առաջին անգամ եմ գնում տատիկի համար այսքան սրտացավ անակնկալ անելու։ Գնում ենք միասին։ Հու, գնացինք։ Շատ է տեսել ժողովուրդս ավեր ու լավ։ Ընկերներ, սա անակնկալ է, որը յուրաքանչյուրը պետք է տեսնի անպայման։ Մեր դիմացից հիմա գնում է Opel Zafira մակնիշի ավտոմեքենան, որի մեջ է ձևավորումը եւ ձևավորման հովանավորն է եւ ստեղծագործողը Անի Գալստյանի Գալստյան ստուդիոն։ Անիի գլխավորությամբ Գալստյան Անին հիմա մեզ հետ է, այո։ Անին շատ գեղեցիկ բաներ է կարողանում պատրաստել։ Եվ ես հիմա նրանց իմաց տվեցի, որ սպասեն, որ միասին հիմա պետք է ձախ երթևեկենք ու հասնենք։ Գնանք մտնենք վերին Գետաշեն։ Լարված է պահ, այո, ընկերներ, ես էլ պակաս լարվածը չեմ հիմա։ Լարվել ենք հետևից սարի։ Հա, էլի մեքենա է կապ, թող անցնեն բոլորը, թող անցնեն, թող անցնեն։ Դու կարող ես արդեն նավիգատորի անով բան անել։ Պոլիցեյշններ ուներ մեզն է պայսել ախպեր։ Դա որ չի կայնեցել ախպեր։ Ընկերներ, մի կերպ մուտք գործեցինք Ներքին Գետաշեն։ Ներքին Գետաշենն է մեր կադրերում, հեռվում Արմաղան լեռը, մեզ մնում է ընդամենը 4 կիլոմետր, որ հասնենք մեր սիրելի տատիկին, տատիկի անունը այդպես էլ չճշտեցի, անցած տարի էլ ենք շնորհավորել տատիկի ծննդյան օրը, տատիկը մեզ շատ է սպասում հիմա։ Բայց չի էլ պատկերացնում, որ մենք գալիս ենք, այո, մենք գալիս ենք, ընկերներ։ Գնում ենք տատիկին ուրախացնելու։ Գետաշեն արդեն, իմ մոտ նավիգատորը ցույց է տալի 7 րոպեից ձեր մոտ է։ Գետաշենը, իմ Գետաշենը, ես ներքին Գետաշենից եմ։ Դու ներքին Գետաշենից ես, Շահեն։ Ապա։ Դե հիմա ձեր քո ներքին Գետաշենում եմ, ախպերս։ Հելում եմ, Բեթան վերին Գետաշեն։ Գնա բարի ճանապարհ լինի, ախպեր։ Շնորհակալ եմ բարեկամս։ Տատիկը այսօր շատ է ուրախանալու։ Տատի անունը հիշացրու էլի մի հատ։ Ջուլիետա, Ջուլիետա։ Ջուլիետա տատիկ, Ջուլիետա տատիկը Ահա ընկերներ, Վերին Գետաշենն է մեր կադրերում եւ մենք շարժվում ենք մեղմիկ դեպի Ջուլիետտա տատիկը։ Տատիկը հեչ էլ կասկածներ չունի, որ մենք գալու ենք։ Բայց մենք հո գնում ենք։ Ջաբրայիլի լեռներն այդ գիշեր հիշեցին մեր նախնյաց քաջերի։ Վերին Գետաշենում ունենք մոյկաներ, լիքը լիքը։ Այստեղ հետևում են մեքենա պահելու կանոններին։ Լավ են պահում մեքենան։ Ընկերներ, արդեն հաշված րոպեներ անց մենք կհասնենք անակնկալի հասցե։ Հետաքրքիր տեխնիկա էր։ Գնաց։ Նեղլիկ փոքրիկ փողոցներ ունի Վերին Գետաշենը, բայց բոլորն էլ ասֆալտապատ են ու դա հիանալի է։ Շատ լավ է ամեն ինչ։ Վարդան, այստեղից մտնում ենք։ Հոպպա, մտանք, գնացինք առաջ ու ստեղ չէր, էնյաներն էր։ Դեռ պետք է գնանք, գնում ենք, հաղթահարում ենք ճանապարհը, բարև ձեզ, բարի օր ձեզ, հա։ Գեղեցիկ տեսարան էր, ընտանեկան, հայրիկը, մայրիկը և երեխաները ու թաղի երեխեքից մի երկու հոգի։ Նայնա, մեր ավագ ընկերոջ օջախը և սկսեց երևալ։ Կանաչ գույնի մեջ է ամեն ինչը արել, դոլարի գույնն է, էլի։ Հիանալի է ուղղակի։ Բա որտեղ կանգնենք, հետաքրքիր է։ Հա, որ հələ կարևոր անի են կանգնեն, իրանց կանգնելն է կարևոր էլի, մերը հեչ։ Բարի օր ձեզ, ես խմում եք։ Դու սաղնատ էստեղ տեղեր ես ամեն։ Հա, այդ ինչ անեմ, բա այս դաշտը գոնե սարքելի կայնելու տեղ։ Տատին չէ դուս, հա։ Անցի, անցի առաջ ախպեր։ Գրողը տանի, որտեղ կանգնեմ։ Խռամ գամ։ Ախ, խռամ գամ ինչ անեմ։ Ախ, չկար տեղ, ախպեր։ Էստեղ կարանք կայնենք, էս պատի տակ։ Հա, առվի մեջ։ Ընկերներ, փաստորեն կանգնելու խնդիր ունենք մենք մի փոքրիկ, կարծես թե մի թեթև կանգնելու տեղ չկա։ Փորձենք տեղադասավորվել։ Լսում ես ինչ է, Վարդան։ Հազար բարին։ Շիրազը, հա, այդպես է ջոգին, այս քո դեմքից երևում է, որ դու Շիրազն ես։ Բարև, ճտիկ, բարև, մեծ թաթիկով արա, չես ան, լավ։ Գիտես, լավ։ Ախպեր, հիմա են գալի, հիմա գալիս են ինչ անեն։ Թող սպասեն նրանք, այո, ցիլլոները վերցենք, այն արևի տակ մինչև պրծնենք, հա։ Ինչ պետք է սպասենք։ Դե տատին էնդից կտնա ինձ։ Արի, քերցի Մեր տարի տեղներ է։ Քերցի տղա է։ Դե լրիվ։ Ինչքան ցագուցուկա գինաս ներքև, չէ՞։ Հա, հա, բան է, այդպես։ Էդ ի՞նչ է, էդ արաղ ես տալի, ախ, ես արաղ խմել չգիտեմ։ Ես ուկրաինական X-ն հուր է։ Ես ուկրաինական կոնյակ եմ սիրում։ Հա։ Քեռի մեր շնորհքը ցույց տու։ Հա, քեռին ուժեղ է։ Հա, Երկու հատ X-ինգ ունի։ Մեկը Երևան, մեկը ստեղ։ Բա։ Հեռու վադը գիտես ինչն է, որ քենի աչքեր խփով ոչ մի բան չտեսնում։ Հա։ Ուրեմն բաներ, էսի, հա, էսի տամ քեզ էլի։ Մնաս։ Ես ուկրաինական կոնյակ եմ սիրում, էլի։ Բայց կա տես բան, թե ասիմ ճիշտ ասիմ, թե սխալ ասիմ։ Ինչ ասես կա։ Քեռու մոտ էլ շատ Քեռու մոտ մենակ աբորտերած երեխա չկա։ Ուկրաինական կերպ ուտ։ Կարող է անի։ Ապերեց էլ, հա։ Ջան։ Էս անց դու եթե խմածեղն ես ամուտնց։ Չէ, ուր դες խմածել եմ, ես շիշն էլ եմ առաջ անգամ տանում։ Ինչը։ Էսի Նեմիրոֆա։ Բա բաժակ տվեք։ Նա ինչ է, կարիճ բան է։ Ես դնեմ տեղը, սենց անեմ, էլ որ են ուղղակի ուզեմ կարթամ։ Չխմել եք։ Այնի լավն է, էլի լավն է։ Ցանցապատուկ է, հա, որ մարշվետի կենտան։ Բաժակ բերեք նա։ Հա, էսի սենց է բացվում։ Ուզում եմ ես էլ հանեի վրեժ, օգի։ Բան չեմ, լավ է ուժեղ չեմ, է, կհանեի, հա։ Նա երկուս իրար ճակատ ճակտի կերտան։ Վարդան ֆիքսի, Վարդան, ուր ես։ Վարդան ֆիքսի է։ Մեկ տգովա կերտա, մեկ վերևով։ Հələ ֆիքսի։ Գտնվում ենք, մենք վերին Գետաշենում ենք եւ այստեղ հայ-հայ եթե ֆիքսելու ենք երկու ինքնաթիռների վթար։ Սրանք չգիտեն, որ իրար դեմ Օ, լրի, որ էս ինչ, լարված իրավիճակ է։ Հեսա հայ-հայ եթե դդ Սենց բաներ հազարից մեկ ալում, բայց որ վերին Գետաշեն ապրես սովորական է, էլի, էդի սաղ որ տենում են։ Նկարինք, բա ինչ անենք, դե բանը, ես խմիչք ունեմ, չէ։ Բաժակ տվեք, ոչ դու։ Շիրազ, դու էլի չէ, էլի ստե, ախպեր։ Վերև ա պահում։ Նույն տրասայով դրա համար է 5 կիլոմետր գանենք, ինչ։ Այ ուր է Շահենը ստեղ ելն է, Շահենն է պակաս այս իրավիճակից, Շահենը գտնվում է Ռուսաստանում եւ նա չի կարողացել գալ, բայց նա տատիկին շատ է սիրում։ Տատիկի հանդեպ այնքան մեծ սեր է զգում, որ եկել ենք ստեղ հատուկ իր անունը շատ եմ տալու էլ, Շահեն, Շահեն, Շահեն։ Շահենը ամենալավ թոռնիկն է։ Շահենն է, մե գովում։ Գովալու է, չէ՞ Շահենը։ Կյանքի կտոր է։ Շահեն, դու շատ լավ տղա ես։ Պսակվել է, չէ՞ Շահենը։ Շո դա պսակ, 2000 ունի։ Հա, դե հենց։ Բա բանի, Շիրազն էլ է պսակ։ Վագային չես գովում։ Հա? Վագայի Տաշկենտից։ Տաշկենտից Վագային։ Գովամ, Տաշկենտից Վագա դու вообще լավն ես, ուժեղ ես։ Բայց ո՞վ է։ Փեսը, ա, Փեսեն, հա։ Վագա ջան, ցավը տանեմ, ախպեր։ Ես էլ եմ Փեսա, քո Յանից եմ եկել։ Մեկ է Շիրազի։ Չէ, Շահենի, Շահենի։ Շահենի նոր Շիրազի։ Հիմա Շիրազը մեր տատիկի ամենամեծ թոռնիկն է։ Զեկիշ սիրուն տղա է, պրոստը ամուսնացած է, էլի։ Ես ինչ, սես պահեմ, ախպեր։ Հա, ցույց տաս, ախպեր։ Ցույց տվել եմ, հեսա, է։ Հա, տվել ես։ Էլից մի բաժակ ես խմ, սոկիա։ Կարող եք հավաքվել։ Ես անդադ մտածում եմ, հեսա տատին կհելնի։ Չէ, դե տատին զբաղեցնում։ Հա։ Давай։ Давай, ախպեր։ Լավն ու բարին ախպեր ես։ Ջիջարով եք լցեք էսը։ Միշտ այդ ուրախ առիթների ախպեր ես։ Հա, իմ գործն է դա։ Ես մեծ սիրով, այդ ես միշտ ուրախ առիթներ եմ ման գալի, այդ միշտ ուրախ առիթներ։ Բարով տեսանք, ուրախ պարզ տենում ես, չէ՞։ Ազգի կես չի տենում, բայց ազգի կեսը էլ է պաշտպանում է։ Փակ իր աչքերը, չեն։ Անի, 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 մի Անի, կայնի։ Էդի պահեք վերջում գցենք, էլի։ Հա, հա, պահեք։ Ինքն էլ ուզե։ Ինքն էլ ուզե։ Գիտես ոնց է։ Փոխեք էլ, բայց եթե ձեր ընկերներ, քանի որ մենք ունենք տարրերի գեղեցկություն, պետք է սպասենք արևը իջնի գեղամասարերի ետևը, որ գեղեցկությունը էլ ավելի նկատելի դառնա։ Հիմա մենք խանգարում ենք ձևավորողներին իրենց երազանքի նկարը ստանան, մենք հա տենց ենք, ինչ անենք, որ բան ենք։ Նկարել ես։ Շատ հետաքրքիր իրավիճակ է, լարված։ Մենք փորձում ենք գեղեցիկ կադր ստանանք բալիկներով, բանով։ Տատիկը հիմա ներսում իր համար թիկնել է բազմոցին եւ չի էլ կասկածում ինչ է կատարվում այստեղ, ինչեր ենք մենք արել, ինչ նվերներ է ստանալու։ Այո, շատ հզոր, ես էլ կուզեի։ Ահա թե մենք ինչ ենք անում հիմա, ընկերներ, մենք ամեն ինչը մանրամասն պլանավորել ենք, անգամ տորթի պաստավկա ենք մտածել, ընկերներ, տորթի պաստավկա ոնց հայերեն։ Տակդիրն ենք մտածել, թե ինչ պետք է լինի։ Այո, այսօր շատ հարուստ է ամեն ինչը, եւ մենք հիմա գնում ենք Ջուլիետա տատիկին ուրախություն տեղ հասցնելու։ Բայց մինչ գնալը ես կանջատեմ եւ Արտյոմի համար գործ կսարքեմ։ Հա, երգողները թող գան։ Լև, Լև, brother, come here, please։ Ակարդիոնը բանով եկեք։ Հիմա սաղով մտնում ենք ներս, հետո ելնում։ Չէ, ոնց կուզեք, կարեք սաղովի մտնեք։ Հա, սաղով մտնում ենք, հետո ելնում։ Կարեք սաղը հիմա ներս ելնեք, հետո դուք կթողեմ դուրս, շուտ դուրս կգաք, դուք ծաղիկ կվերցես կանից մեջտեղը, տատի հետ դուրս կգաք։ Այ մի ար, մի ար, թող մնա։ Մեր տեղով անցնենք։ Այ, Հնդից ենք։ Գլխարկները իրար հետ մտնենք դուրս գանք, ախպեր։ Չէ, իրանք դուրսը սպասում են, բայց Հա, ճիշտ է։ Դուք դուրսը կսպասեք։ Իրանք էլ են այն լուսամուտի տակ։ Ախպեր, կարա՞ք երգեք։ Վերին Գետաշենի սիրուն տատիկ։ Վերին Գետաշենի սիրուն տատիկ։ Ունքերը կամար։ Հաստատ գիտեմ, որ ծանրել ես միայն ինձ համար։ Շիրազը, մեծ թոռնիկը, հիմա տատիկին գրկելու է այս։ Ինչ անունը։ Գորգի վրա, այո, գորգը, գորգը։ Կարմիր գորգը։ Գնացր լուսավորությունը, մենք գնանք արդեն, հա, հիմա տատիկի կողերն է սա։ Ամենասկզբից ցույց ենք տալիս, որ արևը արդեն մտել է մայր։ Մայրամուտ է գեղեցիկ։ Գեղեցիկ մայրամուտի ֆոնին մենք ուղևորվում ենք դեպի Ջուլիետա տատիկի կուշտը։ Այո, գնացինք։ Հիմա Ջուլիետա տատիկը առհասարակ կասկածներ չունի, որ մենք գնում ենք։ Հա։ Ջան, ջան, են ով էր երգում, բարև ձեզ, ծափերն ուր են, ծափերը, ծափերը մի հատ ակտիվացնում ենք։ Ջուլիետա տատիկ, ծնունդդ շնորհավոր, ես գիտեմ, որ դու մի քիչ սպասել ես, որ ես գամ, արի մի հատ քեզ գրկեմ։ Ես քեզի շատ Ծնունդդ շնորհավոր։ Ես էլ եմ քո թոռը հիմա, գիտես, չէ՞։ Հա, ո՞նց ես, լավ ես։ Լավ եմ, հիմա ծանոթ չենք, մեռիմ։ Հա, հիմա ծանոթ ենք, հա։ Դրի մեջ նոր այդքան կիշկի մենք։ Ջերմությունից պարուր էր մայրս իր Քանակ Տելևիզորի մեջ դնեք նոր ստնդից դուրս գայ ես։ Հիմա գիտես ինչ ենք անում իրար հետ։ Մի հատ երազանք ես պահում, չէ, որ դու շատ սիրված ու հարգված մայրիկ ես, տատիկ եւ էլի տատիկ։ Մեկը թոռների տատիկ, մեկը ծոռների։ Նման ջահիլներով, ուրախ իմ, իմ տղիկներով, թոռներով, երեխեքներով, սաղով հպարտ եմ։ Բա, մենք ուրախ ենք։ Բանա, պակասր տղես ու դար տեղը։ Դե ոչ, կգա, կգա, չէ՞։ Գալու է։ Կամ դուք էդ ասեն, լսել եմ լավ էլ եթում ես։ Ծովապ, մովապ, ծովապ, բանա, սաղ էդ քոնն է, էլի, ես սաղ գիտեմ, նկարներդ եմ տեսել, հա։ Ջուլիետա տատիկ, դե մի հատ երազանք։ Քեզի շատ ակցիլի։ Հա, դրա համար էլ ես եմ եկել։ Հա, երազանք պայք չի, նայ, ուրեմն երեխաներիդ, թոռներիդ, Հաջողություն, առողջություն, ուրախ տարի, ուրախ գարուն, ամեն առողջ ապրին, անփորձանք ասել, ուրանց թևերով, ուրանց պայելով, ընձի խաղիություն հանձնին հողին մեռին քզի։ Այդ դրան մի հասի հələ։ Հələ քեզ հանձնում ենք, հələ քեզ հանձնում ենք ուրախ ժամանցին։ Հեսա դու անակնկալներ ունես այսօր։ Էդի առայժմս կա մեռնիմ քզի։ Էդի լավ ժամանակ ունիմ, որ պիտի ապրիմ։ Հա, այդ երևում է, երևում է, հա։ Ես քզի էդի մնում։ Որ ծնկի ես գայի, խնդրեի մամիցների։ Դատի մեռնի քզի, էր մաղմաղանոց գացիր սետ, Արմաղանը։ Էդի հորակ Էլի կերտամ, էլի կերտամ։ Մեռնիմ քզի, ցնայ էդ դժվար ժամերն Բանը, Շահինը ստե չի, բայց Շահինը քեզ շատ ա սիրում։ Շահենին Ա թոռնիկներդ մեջ ամենաշատ ինքն ա սիրում։ Մեկ էլ ով? Իմ սիրած։ Իմ Սավոն, իմ սիրած, իմ Երաշխան, իմ Լսի, երկու հոգու անուն եմ տալի։ Շահեն ու Վաղինակ։ Վաղինակին գիտես, չէ՞։ Քո շատ սիրելի փեսա, աղա փեսան ա։ Շահեն ու Վաղինակը։ Իրանք ստե չեն, բայց ես իրանց անունից եմ եկել, էլի։ Բայց շատը Շահեն է, էլի։ Փեսա, մեսա, բան։ Դե չի թող կատարվի, ծափեն է ուզում։ Մամ, ուզում եմ առաջվա պես օրոր ասես։ Ես քզի շատ Աշխատակցեք։ Դու միշտ արի մոտ, ասկզի։ Իրան անպայման։ Յա, մակը։ Հələ տես ոնց է շորի գույնի հետ բռնում ես ծաղիկները, ծաղիկները։ Լավն է, չէ՞։ Հա։ Սիրուն է, չէ՞, դա շորի գույնի է, լրիվ։ Հա, Դες քաղցրություն մի հատ բերց, հետո տալիս ես էլ ինձ, խաղ ենք խաղում, էլի, տուր ինձ, տուր, ես պետք է տանեմ մի հատ տեղ, դու էլ հետս գալու ես, բայց մինչև մեր դուրս գալը, դուրս եկեք, գնացեք դուք ու ստեղ, հա, մի հատ բան անենք իրար հետ, անակնկալ կա, հələ կայն, հələ դուրս մի արի, մի հատ էլ նվեր տանք նոր, տես, տես ինչ նվեր եմ տալի, հələ բաց տնենք ինչ ա մեջը, ինչ կա լինի մեջը, Էդի տնաշեն։ Մեռնիմ էդ Էդ ով տա բաց կլի, ովքեր են։ Իմ թոռներ, իմ տղեկներ, Աստված կյանք տա քեզի։ Դե քանի որ հիմա մեր մեծ ախպեր Արմենն ա, ստե, արի մի հատ գրկի, էլի, արի մի հատ ջիգարով գրկի։ Մետաքս է ձեռքերով ինձ բարուրե։ Հիմա տորթը ես վերցնում եմ գնամ, դու էլ լավ, սենց հանգիստ, պուպուշ գալիս ես, հա։ Մորքուր Լիդային հետ խոսեցրա։ Հա, մորքուր Լիդա, մորքուր Լիդա, ոնց ես։ Եկել եմ քեզ խոսցնեմ։ Ինչ ես անում։ Քո թոռներից ստեկան հիմա։ Հա, բայց էն իմ քուրն է։ Հա, սա քոնն է, հա։ Բա ուժեղ է։ Աղջիկ, ես աղբոր աղջիկն եմ, էնի քուրա, ծնր աղջիկ ուզեմ, տարել մնձիկ հարց։ Բա, ուժեղ է, էդ ինչ լավ պահեր են։ Բա հիմա դու գալիս ես այդտեղ, մենք գնում ենք դուրս։ Հիմա չի գա։ Բա հիմա էլ գնացինք։ Արի գնում ենք։ Հիմա ես այս տորթով, այս տորթը գիտես ինչ եմ վերցրել, տես։ Էսի տեղ ունի, պետք է տանենք դնենք այնտեղ։ Հա, հա, պարտադիր։ Ես անցնեմ, որ քեզ ուղեկցեմ, հա։ Հիմա դե ծափեր կարող ա տակ, կարող ա ծափեր հնչեն։ Հələ ծափերը ու սալյուտն ուր ա, սալյուտը ուր ա, ով ա սալյուտը։ Արի։ Հիմա, այս է սիրուն գնա հազի, Շիրազի։ Գնա, գնա Շիրազի մոտ։ Գետաշենի սիրուն տատի ունքերը կամար, հաստատ գիտեմ, որ ծանել ես միայն ինձ համար, ինձ պես անուշիկ համով թոռուն ես, Գետաշենի սիրուն տատիկ, էլ ինչ դարդ ունես, ինձ պես անուշիկ ջահել թոռուն ես, Գետաշենի սիրուն Ջուլիետա, էլ ինչ դարդ ունես, Գետաշենի սիրուն Ջուլիետա, էլ ինչ դարդ ունես։ Քո մասն է երգում, հա։ Ասում է Գետաշենի սիրուն Ջուլիետա։ Էս էլ, էս էլ, այս էլ։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, մեր երգեք բոլորը։ Սաղը շնորհավորեք։ Այսօր ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր, այսօր։ Ֆոտո են նկարում, հա։ Հա, բա ինչ են անում, են սաղ անում են։ Դե հիմա մի հատ այնպես երգ երգի, որ մեծ թոռնիկը Շիրազը իր Ջուլիետա տատիկի հետ շատ սիրուն մի հատ պար պարի։ Մի րոպե, հա, շատ չէ։ Տատիկ, դու տանեմ ծաղիկները, տանում եմ մեծ թոռնիկիդ հետ պարում ես։ Հոգին ու սիրտն ունես, մամ ջան, ուզում եմ, որ երջանիկ լինես, աշխարհին չափ գիտես, սիրում եմ քեզ։ Մամ ջան, ուզում եմ, որ դու միշտ լավ լինես, դու ամենաբարի հոգին ու սիրտն ունես։ Մամ ջան, ուզում եմ, որ երջանիկ լինես, աշխարհին չափ գիտես, սիրում եմ քեզ։ Հոպա, ծափեր տվեք գոնե, ծափեր։ Ախպեր, մի հատ սենց հանգիստ երգ չկա, որ թոռ ու տատի մի հատ տանգո պարեն։ Չէ, չէ, տանգո ա պես պետք։ Տանգո, որ տատին ու թոռը պարեն, էլի։ Ռոմանտիկա ա պետք մի քիչ։ Պետք է ապրես։ Դու պարի, Շիրազ, դու պարի, ես հետո եթե տղեկն էլ չանեն, ես նես երգ կդնեմ, սա կընկնի տեղ։ Ծափերը! Հոպա! Մի րոպե, մինչև քանի չեն խմել, չեն պարելու։ Ջուլիետա տատիկ, ես քեզ բերում եմ շամպայն։ Մի հատ հեսա մեծ թորնիկիդ հետ, Շիրազի հետ։ Խփեք ու խմեք։ Երեք հոգի, երեք հոգի ստեղ։ Արեք, արեք, սախտե արեք։ Давайте։ Դե ջան, դե։ Հեսա տալիս եմ, տալիս եմ ես միանգամից։ Давай։ Всё, давай։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Աշխարհի չափ ես քեզ սիրում եմ մամ։ Ենք կողմ, թող, թող, ես կանեմ, թող, թող, թող։ Կամերաները սրբած չի։ Ջուլետա տատիկ, երջանիկ պահ ա, չէ՞։ Իմ հետ ես ում պարես, լսի, բայց մինչև պարելը մի հատ էլ նվեր կա։ Այն սիրուն տղա երգող ամենամեծ թոռնիկի կողմից ես էլ քեզ։ Ուզում ես գրկես։ Մտա արի գրկի։ Անի, ոչինչ։ Տատիկ մեռնիկս իհարկե։ Բա ինչ, շուտ բան չես նայում ինձ, հա։ Էն որ եկամ գնացի։ Հա, ես զգացին, հա։ Այսօր էլ չգինեք, բան, տատիկ մեռնիկ։ Դե հիմա նկարվեք իրար, դե ես էլ նկարվեմ։ Ես էլ թոռնիկ եմ, ախպեր, всё, արի, դու էլ իմ ախպերն ես, արի, չէ, քեզ էլ ասացի, պրոստ քեզ շուտ-շուտ ա տենում։ Ո՞վ ա նկարում, որտեղ նայենք։ Սա տեղ է։ Արի նայենք գլավնի մեջտեղը, հա? Որտեղ նայենք տատի։ Տատին որտեղ նայեց, սա ասեն ենք նայում։ Տարվա գեղեցիկ է ժպիտը քո։ Հա, կդիրավնի։ Ես չգինեմ, Հա, հա, տատի, Հենց չես ատե գնաս։ Հեռախոս ունես դու։ Չես ա, բա։ Ուր ա հեռախոսը։ Ում ես տվել։ Քո հեռախոսը պետք է մեզ նկարել։ Ինը նկարել։ Շիրա սիրուն նկարի, ախպեր։ Իմ տղեն, Հա, դրա համար եմ Էն եկել։ մաղմաղանով չէր տրքցենք, աման Աստված Նայ, նայ, քո նկարել, հա։ Ախպեր, ես եմ, սա ես եմ։ Տղեն է, իմ թեռնը։ Թոռնիկների հետ եմ նկարում։ Հիմա մեր տղերքն են երգում։ Հրեյան ես դու կայ, հա։ Մեկը տեյան կայն եք ախպեր։ Հա, մեկը տեյան, մեկը տեյան, ասես բանը լի, էլի։ Խորը տղայի։ Ուժեղը լի։ Հա։ Մոտ հարազատ։ Հա, հարազատ են։ Ամերի քզի կուպերս։ Աման այդ մալեր կորշնենք, որ ելեր է տերաներ դու։ Կորշնենք քզի։ Սատի նայա նկարի եք։ Յալա ենք անում։ Կայն է, կայն է։ Տղինա կորշնի մերդին քզի։ Ոչ են երկու ախպերներ, ես աման երկին։ Տղա, չի երկի։ Դե երկի։ Նայեք, նայեք։ Մի հատ էլ նայեք։ Շիրազը շատ լավ թորնիկ է։ Նայ ոնց է, աշխատում է ուժեղ, հա, նկարում է։ Ես գնա բան չտենա։ Հա։ Մեկ էլ նկարինք, հա։ Տատիկի հետ նկարվեք։ Հա, նկարվեք տատիկի հետ։ Մեկ էլ նկարինք, հա։ Հենց գնա ոչ մի բան չտենա։ Վատ խասյաթ։ Ախպեր, ես դե հա լավ, էսի դատարկ ծեր արա, լավ։ Հա, ախպերն մեկ րոպե, կայն եք։ Նայեք։ Բարև։ Ոտքը չառնի քարին, ախ ինչքան քաղցր ես ես կյանքում, բարձր ես քեզ համար, մամ, կյանքս կտամ, սիրում եմ քեզ։ Մամ ջան, արի հետս բարի, ես երջանիկն եմ աշխարհի, որ ունեմ քեզ պես անգին զար, չկա ինձ պես երջանիկ վախ, մամ ջան, արի հետս բարի, ես երջանիկն եմ աշխարհի, որ ունեմ քեզ պես անգին զար, չկա ինձ պես երջանիկ վախ, մամ ջան, արի հետս բարի, ես երջանիկն եմ աշխարհի, որ ունեմ քեզ պես անգին զար, չկա ինձ պես երջանիկ մարդ, մամ ջան, արի հետս բարի, ես երջանիկն եմ աշխարհի, որ ունեմ քեզ պես անգին զար, չկա ինձ պես երջանիկ մարդ։ Ախպեր, ախպեր։ Պրոստը ցենով չկա, ցեն, սալու։ Նստել։ Այ, այ, Սիրտս այնքան հուզված է, որ չեմ դիմանա, սիրում եմ քեզ։ Հիմա ես Ջուլետա տատիկի քույրիկին ուղեկցեմ Ջուլետա տատիկի մոտ։ Արի եթանք, արի։ Արի եթանք։ Ինչի՞ չեթաս։ Եթանք գրկի մի հատ, քույրիկին գրկի։ Պաչել ես։ Հա, մատերման պաչել։ Բայց եթանք մատեր ստե պաչել, դե սիրուն տեղը։ Չես փոշմանելու, հաստատ չես փոշման։ Ես փոշմանի, մի Իրար հետ եթանք։ Մեծ ախպեր, արի, մորքուրին տանենք քրոջ մոտ։ Չի գա։ Ինչի չես գալի, բայց։ Չես ուզում նկարվես։ Տարեկան մահացա երթում կերերին, ես վատիմ թևնին վետես, մնացի, այս տղենոր կա մնացել, իմ տղենոր։ Ես չորս աղջիկ ունեցել եմ, յոթ սրբով նոր եկար առել եմ։ Պսակ երիմ վեր ես ինքն։ Ջան։ Ինչ ես սկսես սա։ Ինչ գիտեմ։ Խմել եմ։ Խորովածը, խորովածը շատ լավ բան է, ջան դույ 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 դույ։ Խորովածը շատ լավ բան է։ Խորովածը քաշողներն էլ անուշ աղբերներ մի հատ։ Էս բանա, հա? Մատն է, խոզի մատա։ Էսի մատա խոզի, նայեք, այսպես մի անգամից տվին, բայց էս թո մնաց դե, հա? Հա, շատ թոների խորոված, այո։ Թոնիրային խորովածն է մեր կադրերում եւ այս գեղեցիկ նոտայի վրա փես են, հա, քաշում։ Աղա փես են, աղա փես են եկել է ու Զոքաշ մայրիկի ծննդյան օրը բան անում։ Սիրուն խորոված է քաշում եւ Զոքաշ մայրիկն էլ հլնդե, կայնել է իր համար։ Տես կանգնել է։ Շիրազն էլ նկարում է։ Շիրազը մեծ թոռնիկը։ Լավ լինես։ Երգ մնացել է ռեպերտուարում։ Հա, մնացել է։ Որը։ Տարում կնվիրեն տատիկին։ Տատիկ։ Հեսա երգում է։ Լևը։ մանուշակներ են Ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար։ Ինը և քոնը աշխարհը սիրում, արևը ծառը անտառը սիրում, երկնքի կապույտ կամարը սիրում, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, երգիր ինձ համար։ Շիրազ լավ էլ երգում է։ Երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար, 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 երգիր ինձ համար, ծաղկիր ինձ համար։ Իրեքը ունեմ, իրեք երեխա։ Հա, իրեք երեխա ունեմ, հա։ Ապրես, էն մեկը ի՞նչ էր։ Դրախտի փերի։ Դրախտի փերի։ Լավ երգ է, չէ՞, դրախտի փերի։ Սիրում ես, չէ՞։ Արեք արդեն, հավաքվեք, տատիկի կողքեր իր հարստությունը թող զգա։ Հարուստ ես, հա։ Իմ աննմանին գեղանին մարալին, վարդեր ցանել մեր սիրո ճանապարհին, դրախտի մեջ շողշողում էր իմ փերին, դրախտի արման ծաղիկ էր իմ փերին, անմահական նեկտարում իր շուրթերին, դրախտի արման ծաղիկ էր իմ փերին, անմահական նեկտարում իր շուրթերին, դրախտի արման ծաղիկ էր իմ փերին, անմահական նեկտարում իր շուրթերին, դրախտի արման ծաղիկ էր իմ փերին, անմահական նեկտարում իր շուրթերին։ Էդ որտեղ է։ Դե լավ, տատին չմրսացնենք հիվանդանա ծննդի օրով, գնում ենք ներս։ Այսպես սիրուն գորգով քայլելով գնա, այստից սես սիրուն, այսպես գնա, գնա, գնա։ Որոտ էլի սես հավեսով։ Ծափեր տվեք հոբելյարին։ Տատին ուղեկցեք։ Շիրազ, մեծ թոռնիկ։ Թոռնը մենակ ես չեմ դե, Ուրա, թոռներ բան արեք։ Այ ես ախպեր։ Ջուլետա տատի մի հատ բան արել, էլե գրկի, քուրիկիդ գրկի, ինքը չէր ուզում քեզ գրկել, չէր գալիս։ Կոմֆորտան մնա, կարող մնա։ Իմացեք չարիքի սկիզբը բողոքն ա, Աստծո կենա մեր վնեքով։ Իմ քուրը Հա, խորովածը բանը արել է։ Տեսարժան Հայրան է, աշխարհում ինչքան տեղ կա մանա, Տեսամ, տեսամ, սա պլաժներ իրանն ա։ Որ կուպալնիկ ագնի մնիցու։ Կուպալնիկով նկարը չեմ տեսել, բայց տեսել եմ ու խայնացա, հա։ Էսի նուրբ տատի ա։ Հա, երևում ա։ Խաս նուրբ տատի։ Հələ դե ինչքան ա ուրախացել նուրբ տատին։ Տատի գնաներ չմրցես, գնա, գնա։ Կայն հեսա կանցեմ, հեսա կանցեմ, Ընկերներ, տատիկները ամենաբարին են այս աշխարհում, ամենալավը և ամենից շատ սիրո կարիք զգացողները։ Դրա համար ես մեր Ջուլետա տատիկին գրկել էի, բաց չէի թողում, ինքն էլ ինձ, բա, չնախանձեք։ Լայք և բաժանորդ, տարածեք այս գեղեցիկ ալիքը աշխարհով մեկ, մեր Լև աղբերն էլ, սա մի բան կասիկ է, երգի մի բան, մի բան կոն։ Այդ բան կարաս երգես, մտնես տարբերվող ջոգիր, սենց հոգիով, էլի, որ հոգին սենց Հոգիով։ Հա, հոգիով, հոգևոր, էլի, տենց բան է, աղբեր։ Տարօրինակ, տարօրինակ մարդ արարած, կարաս նվագես։ Կարանք Վարամ Ասատրյանի սիրտ են բացել։ Հա, դավայ, էս երգի ներքո, Վարդան, պտի մեր վիդեոն պրծնի, դավայ։ Երջանիկ օր է այսօր մեզ համար, սրտերով իրար կապեցինք ամար, վառում է սեր ինչպես արեգակ, այրում է հոգիս աչքերդ կրակ, Երջանիկ օր է այսօր մեզ համար, սրտերով իրար կապեցինք ամար։ Վարվիր դու մեր սեր ինչպես արեգակ, արում է հոգիս աչքերդ կրակ։ Սիրտ եմ բացել, սեր եմ կանչել, որ ինձ մոտ գաս յար, քեզ կտանեմ, քեզ կպահեմ աշխարհից աշխարհ։ Ճանապարհը թող մեզ տանի վարդերի պարտեզ, ողջ պարտեզից ծաղիկները որ նվիրեմ քեզ։ Ճանապարհը թող մեզ տանի վարդերի պարտեզ, ողջ պարտեզից ծաղիկները որ նվիրեմ քեզ։ Ջանը մասը, լև ախպեր, thank you very much, ախպեր, արի ձեզ գրկեմ։ My brother անունդ ինչ է մոռացա։ Գոր, Գոր, Գոր Անուշ ախպեր, Գոր, Լև, դուք գնում եք, հա։ Ձեզ չեն ասել, եկեք խմենք բան։ Դες բաներ չեն ասել, ախպեր, չեն ասել, արի մա չալլաղաջ ուտենք։ Ձև չի ասած չլեն։ Ինձ թվում է ասել են։ Ասել ես։ Շահեն, Շահեն, հələ նենց ասա դու ազդվի գա։ Շահեն, ստե չէ ախպեր։ Հա, Շիրազ, Շիրազ, Շահեն արդեն Շահեն, ես իրա խոսք եմ տվել, որ վիդեոյի մեջ շատ եմ ասել։ Մենակ իր անունն եմ տալիս։ Շահենի ախպեր։ Շիրազ, ոնց ասա դու ազդվի գա։ Այ ախպեր։ Ախպեր, մի հատ մատ, հա։ Գորի հետ մի հատ մատ, սես կիսիկ վերցիկ ելակ։ Կարե, կարե, կարե։ Հիմա մենք ամիգոների հետ ուղևորվում ենք չալաղաջ ուտելու։ Անի, դուք կարող եք հավաքել։ Ես վստահ եմ, ես գիտեմ, որ դուք կարող եք։ Ոնց, էլի նկարվում, էլի նկարվում եք, ախպեր։ Դե երկու հատ բաժակ վերցեք, ռոմանտիկա, ռոմանտիկա, սա ինչ բան է։ Սա ինչ բան է։ Խորոտ նկարվեք։ Այն էս, սենց սիրառատ։ Շիրազ, Շիրազ։ Է տատի հեռախոսն է, iPhone-ա բռն, հա, հա։ Տատի, էն iPhone-ա բռն։ Ախպեր, տենամ նորմալ սրբել ես աչքերը, հա։ Վարդան, կարա դու նկարես, ես iPhone-ից բան չեմ ջոգում։ Արի մտ բան ար, էլի, լուսավորությունը բանը։ Գեղեցկագույն զույգերն են մեր կադրերում։ Մայրական սերը չունի սահման։ Սրտի ֆոնին սեր են ցույց տալիս աշխարհին, Վերին Գետաշեն, Գութանկյուն ձեզ համար։ Դե ասա, գոնե շարժվեք, որ Դե շփվեք, շփվեք, ազատ, ազատ, որ անկեղծ նկարներ լինի, էլի։ Այստեղ սիրահարներն են, այնտեղ Անին է, սպասում է, թե երբ պետք է վերջացնենք, որ հավաքի իր խալին ու գնան Մարտունու Վերին Գետաշենից։ Այո։ Մատների վարժություն։ Հոպ։ Հեսի բերում ենք։ Տեսեք, եթե ունեք նման տարրեր և ուզում եք հավաքել գորգը, ապա ամեն ինչ շատ պարզ է և հասկանալի։ Տեսեք ինչ ենք անում։ Օլրում եք ուղղակի։ Օլրում եք առանց քաշվելու, թե հանկարծ մի ճորտ այն չի լինի։ Արխային բան արեք, այսենց։ Գալի եմ, գալի եմ։ Չէ, մի գնա, մեծ ախպեր, չէ, դու ինձ պետք ես։ Օլրեցինք, տեսեք, օլրել ենք, օլրել ենք, ահա, Անի, հանձնում եմ քեզ։ Ախպեր, տատի տորթ արի տանենք տանք, էլի։ Տվինք տատիկի տորթը, հիմա գնանք, որ... Չէ, վերջ, վերջ, հարգելիներս, այսքանն էր այսօրվա համար, հավաքեք ձեր իրերը և մեծ ախպեր, դու ունդ էիր, ես դուրսն էիր սպասում, հա? Ինչի մեր մոտ չէիր։ Չէ, հետո։ Ախպերը, Ջան։ Դրեք մեր Ախպեր ներս, հա, արդեն տեղափոխվակ ներս։ Որ ժպտա, հավատա, երազանքն է իմ իսկական, ես ինչքան, ախ ինչքան, սերու սիրտս աղջկան, որ ժպտա, հավատա։ Հավաքագրում ենք մեր, գույքագրում ենք մեր ունեցածը, հա։ Մեր Այնոյինը մենք գույքագրում ենք միշտ, դրա համար Պետք է գույքագրվի, ամեն ինչ պետք է գույքագրել ենք։ Հիմա գույքագրում ենք։ Սա պետք է գույքագրվի սա։ Սա 250 միլիգրամից, եթե 20, չէ, 300, 300, հա։ Չես կարող երկարացնել, ու անտարբեր քո հայացքներով, չես կարող ինձ բարկացնել։ Մեզ կանչել են ներս։ Տար։ Հայաստանի մասշտաբով այնքան է քչացել այսենց հավաքույթները, առաջվան, դու այն 90-ականները պահում ես։ Այդ վախտերով ես դիս դուս եկե։ Հա, էլի, 90-ականներ։ 4 տարի էսյան էի անի 90-ականներ ա։ Եվ ասում այդ համուհոտը քիչ տեղ ա պահպանվել։ Սարքել են օբյեկտ, էլի սա։ Լավն ա, չէ, ախպեր։ Մնաս ձաձան ա սարքել, հա։ Էս լրիվ տավարի միս, հա? Որտեվ ուրիշ միս շատ չեմ անում մեջը։ Հա ջան։ Մեզ էլ ասում են օբյեկտ է, դրանք ես Օբյեկտները չէի նստի։ Տունն ա նստել եմ։ Արի մարտունա չուկտա, հա? Թե չաբարա։ Մարտունա չուկտա։ Խեղդվելով խոսում եմ։ Հաց եմ ուտում, էլի։ Բացառապես տավարի մսով քյաբաբ։ Դու կերար։ Մեր մեծ ախպեր մնացել ես լավ ա սարքել։ Մնաց Ուտելու ծեր չունես։ Իրա տղեն ոնց կարա վատ քյաբաբ սարքի։ Տղեն, հա։ Մնաց։ Միջնեկն ա։ Միջնեկը։ Ներսը ինչ ասես, մաղապես են վաղինակն ա։ Հա, ասել ա։ Ներսը չէ, դուսն էլ ա ասել։ Մնաց տաճվի վաղինակն ա։ Ասած, Մնացը, ես տերն ա։ Տերն ա։ Ասած որ իմ վաղինակ ներկա չի։ Տարին երկու ամիս է տեր։ Բա քո ավտոն ինչ գործ ունի են գարաժը։ Հա, կոնն ա։ Հա, մեկը կոնն ա, մեկը իրան։ Սաղ է իրան, հա։ Այ ես է քեզնից եմ ուզում, ասում եմ տուր, ես երկու հատ ունես, մեկը տուր ինձ։ Տատի, տատի, կուտեմ, հա, կուտեմ։ Պրոստը ախր անկեղծ լուրջ չեմ կարա ուտեմ, բայց ուտում եմ քո խաթր, նայ, ահա։ Էն է կուտեմ, էս ա։ Մեկ չես անում։ Եմ հասցնում էդի։ Հա։ Հա, հա։ Ասեմ, Վաղինակ, Շահեն եւ Շիրազ։ Այս երեք անունը տատիկին Անին։ Անին Վաղինակի կինը, մեր պարոն Արմենի դուստրը։ Նրանք շատ լավ մարդիկ են։ Մենք հյուրասիրվեցինք այս Գեղամա լեռների ուրվագծված մայրամուտին, ասում եմ ձեզ, մենք գնացինք Վերին Գետաշենից շատ գոհ, շնորհակալ ու կուշտ։ Սոված չեմ էլ։ Վերջ։ 2 ամիս ես հաց չեմ ուտելու։ Տատին զաստավի տարեց, որ ես ուտեմ, ուտեմ, ուտեմ։ Ու կերա ես։ Հարգանքներս ձեզ բոլորիդ։ Լավ ելեք, ձեր նման լավ մարդիկ շատ ելնեն։ Մենք վրա էլ կհանդիպենք։ Էլի ախպեր, միշտ, միշտ հանդիպելու ենք։ Լավ մնացեք։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ինչքան տենանք հանդիպենք։ Որ մանկության ջերմությունից պարուր էր, մայրս իր մետաքս է